setzen, als sie ohnehin schon in der Vergangenheit war. Շնորհակալ եմ շատ Գերմանիայի Դաշնային Հանրապետության մեծարգո դաշնային կանցլեր, հարգելի ներկաներ, ուրախ եմ այսօր պաշտոնական այսով հյուրընկալվել Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում եւ առաջին հերթին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Այս այցը իրավի պատմական է, քանի որ այսօր Հայաստանի եւ Գերմանիայի միջև հարաբերությունները թևակողում են ռազմավարական գործընկերության փուլ, ինչը քիչ առաջ արձանագրվեց Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի մասին հռչակագրի ստորագրմամբ։ Մեր երկրների միջև հարաբերությունները հիմնված են փոխադարձ հարգանքի, վստահության եւ մեզ միավորող արժեքների, մարդու իրավունքների, ժողովրդավարության, օրենքի գերակայության նկատմամբ ընդհանուր հանձնառության վրա։ Դաշնային կանցլեր Մերցի հետ գոհունակությամբ արձանագրեցինք վերջին տարիներին Հայաստան-Գերմանիա համագործակցության հետևական զարգացումն ու խորացումը, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում, այդ թվում առևտրատնտեսական, կրթության, գիտության, մշակույթի, բնապահպանության բնագավառներում։ Հայաստանը բարձր է գնահատում Գերմանիայի շարունակական աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին եւ կայուն զարգացմանը, ինչը հերթական անգամ ամրապնդվեց հոկտեմբեր ամսին Բերլինում կայացած Հայաստան-Գերմանիա միջկառավարական բանակցությունների արդյունքներով։ Դաշնային կանցլերի հետ քննարկեցինք մեր երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունների ընդլայնման ուղղությամբ ձեռնարկվող համատեղ քայլերը։ Գերմանիան Հայաստանի հիմնական առևտրային գործընկերներից է Եվրոպական միությունում առաջինը, եւ մենք շահագրգռված ենք փոխշահավետ տնտեսական համագործակցության հետագա խորացմամբ։ Կարևորեցին Գերմանիայի հետ ակտիվորեն զարգացող համագործակցությունը կրթության եւ գիտության բնագավառում, այս առումով գոհունակությամբ արձանագրեցինք, որ հայկական կրթական նախաձեռնություններից Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնները մեծ հաջողություն են գրանցում Գերմանիայի բազմաթիվ քաղաքներում, երիտասարդներին հնարավորություն տալով հրաշալի միջավայրում ստանալու տեխնոլոգիական կրթություն եւ գեներացնելու նորարարական գաղափարներ։ Դաշնային կանցլերի հետ հանգամանալից քննարկում ունեցանք միջազգային օրակարգի հրատապ հարցերի շուրջ, համակարծիք ենք, որ աննախադեպ մարտահրավերներով լի այս ժամանակաշրջանում, երբ ժողովրդավարությունները բախվում են արագ տարածվող եւ հաճախ հիբրիդային բնույթ ունեցող սպառնալիքների հետ միայն համախոհ երկրների առավել համակարգված եւ արդյունավետ գործողությունների շնորհիվ կարող ենք ապրապնդել մեր հավաքական ժողովրդավարական դիմակայունությունը։ Իմ այցի օրակարգում կարևոր տեղ է հատկացված տնտեսական կապերի ստեղծմանը եւ ամրապնդմանը։ Այս առումով մեծ հույս ունեմ, որ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ ստեղծված բարենպաստ միջավայրը նոր հետաքրքրություն կառաջացնի գերմանացի գործարարների շրջանում մեր երկրում ներդրումներ անելու, ինչպես նաեւ հայաստանյան գործարարների հետ համագործակցությունը ակտիվացնելու համար։ Գործընկերոջս ներկայացրել եմ նաև 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի խաղաղության գագաթնաժողովի արդյունքում Հարավային Կովկասում տեղի ունեցած շրջադարձային զարգացումները, շնորհակալություն հայտնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ինստիտուցիոնալացման նոված ջանքերին Գերմանիայի աջակցության համար։ Ներկայացրեցի նաև Հարավային Կովկասում տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշրջափակման պայմաններում առևտրատնտեսական գործարար կապերի զարգացման, ենթակառուցվածքների ոլորտներում համագործակցության ընդլայնման համար բացվող լայն հնարավորությունները եւ այդ առումով խաղաղության խաչմերուկ նախագծի, ինչպես նաեւ Թրիպուղի հաղորդակցության ծրագրերի կյանքի կոչմանն ուղղված ջանքերի կարեւորությունը։ Վստահ եմ, որ մեր այս նախագծերը կարևոր հանգույց կդառնան միջին միջանցքի համար, որը Գերմանիայի համար նույնպես ունի մեծ կարևորություն։ Հարգելի ներկաներ, մեծարգո պարոն կանցլեր, Գերմանիան Հայաստանի կարևոր գործընկերն է ինչպես երկկողմ մակարդակում, այնպես էլ Հայաստան-Եվրամիություն գործընկերության շրջանակում։
Այս առումով երկուստեք գոհունակությամբ արձանագրեցինք Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններում վերջին տարիներին արձանագրված զգալի առաջընթացը, ինչը վերահաստատում է Հայաստանի կառավարության հանձնառությունը ամրապնդելու Եվրոմիության հետ մեր բազմավոլորտ գործընկերությունը։ Հայաստանում նոր թափ հավաքող եւ վերաինտեգրման գործընթացի հիմքում Հայաստանի քաղաքացիների եվրոպական նկրտումներն ու ժողովրդավարական արժեքներին նվիրվածությունն են, ինչն այս տարի մարտից նաեւ արտահայտվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից Եվրոպական միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքի ընդունմամբ։ Այս համատեքստում մեծապես կարևորում եմ Գերմանիայի աջակցությունը Հայաստան-ԵՄ գործընկերության խորացմանը, ակնկալելով շարունակական քաղաքական աջակցություն դեպի Եվրամիություն տանող բարդ եւ երկարատև ճանապարհին։ Գործընկերոջս հրավիրեցի մասնակցելու հաջորդ տարվա մայիսին Երևանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին եւ ուրախ եմ, որ պարոն կանցլերը արդեն ընդգծեց հաջորդ տարի Երևան այցելելու իր պլանների եւ հնարավորության մասին։ Ձերդ գերազանցություն մեծարգո պարոն Մերձ ամփոփելով պետք է վերահաստատեմ, որ Հայաստանը մեծապես կարևորում է Գերմանիայի հետ բազմավոլորտ ընդգրկում ունեցող հարաբերությունների շարունակական զարգացումը։ Լիահույս եմ, որ համատեղ ջանքերի շնորհիվ կկարողանանք նոր լիցք եւ որակ հաղորդել մեր գործընկերությանը իշահ մեր բարեկամ ժողովուրդների եւ պետությունների։ Շնորհակալ եմ։ Մայա Խաչատրյան, Հայաստանի հանրային հեռուստաընկերություն, հարցը սողում եմ պարոն կանցլերին։ Հաշվի առնելով ՍԵՊԱ-ի շրջանակում արձանագրված առաջընթացը եւ Հայաստանի եվրոպական ուղենիշի վերաբերյալ արձանագրած ձեր բարձր գնահատականը, արդյոք Գերմանիան պատրաստ է աջակցել Հայաստանի համար Եվրամիության խորքային ինտեգրման նոր հնարավորությունների ստեղծմանը, այդ թվում տնտեսական, էներգետիկ եւ ինստիտուցիոնալ ոլորտներում։ Շնորհակալություն։ Wir haben ein hohes Interesse daran, dass ein Land wie Armenien enger an die Europäische Union heranrückt. Wir haben ja auch sehr konkrete Projekte verabredet. Deutschland wird Armenien auch in verschiedenen Initiativen, etwa in der Energieversorgung, unterstützen. Und wir möchten vor allem die größere Unabhängigkeit des Landes unterstützen. Und der Ministerpräsident und ich haben darüber sehr konkret gesprochen und auch entsprechende Vereinbarungen miteinander getroffen, unter anderem die wir auch schriftlich miteinander abgefasst haben. Sie können an diesem Dokument sehen, dass wir ein beiderseitiges Interesse daran haben, dass unsere beiden Länder in den nächsten Jahren enger zusammenarbeiten. Und nach dem Friedensabschluss mit Aserbaidschan gibt es jetzt eine große historische Chance, dies jetzt auch wirklich auf ein breites, stabiles, europäisches Fundament zu stellen. Und ich habe von Ministerpräsidenten gehört, dass er das genauso sieht. Und darüber freue ich mich, denn es zeigt, welche Offenheit Europa hat, aber auch welche Attraktivität Europa hat für Länder, die zum Beispiel in dieser Region zu Hause sind und sich Europa zuwenden wollen. Das begrüßen wir ausdrücklich. Deutsche Welle, Roman Goncharenko. Herr Paschinjan, zunächst mal die Frage an Sie. Sie haben gesagt, Sie erwarten Unterstützung von Deutschland auf dem Weg in die EU, auch bei der Wirtschaft. Was konkret, bei welchen Projekten wünscht sich deutsche Hilfe? Und dann an Herrn Bundeskanzler, Herr Merz. Armenien möchte EU-Mitglied werden, das haben wir jetzt gehört. Wie stehen Sie dazu? Die Ukraine und Moldau haben diesen Weg über Assoziierungsabkommen begonnen. Sehen Sie da auch einen Weg? Und wenn ich darf, vielleicht kurz zur Ukraine. US-Präsident Donald Trump hat gesagt in einem Interview, die Ukraine solle, also die Zeit sei jetzt, Präsidentschaftswahlen durchzuführen. Wie sehen Sie das? Und vielleicht könnten Sie auch ein paar Sätze zu dem Treffen in London sagen, wenn es geht. Denn es ist immer noch nicht klar, was in dem Plan drin ist und was nicht, der jetzt aktualisiert wurde. Vielen Dank und sorry für die lange Frage. Ja. Wir haben
die Veränderungen in der Region mit größter Aufmerksamkeit wahrgenommen. Der Friedensvertrag, der abgeschlossen worden ist mit Aserbaidschan, eröffnet eine stärkere Kooperation zwischen Armenien und der Europäischen Union, auch zwischen Armenien und der Bundesrepublik Deutschland. Wir haben den Wunsch gern aufgenommen, dass Armenien stärker an die Europäische Union heranrücken möchte. Armenien weiß, dass für eine Mitgliedschaft in der Europäischen Union viele Voraussetzungen erfüllt werden müssen. Das sind vor allem die Kopenhagener Kriterien. Ob dieser Weg über ein Assoziierungsabkommen geht oder nicht, das muss zunächst einmal das Land selbst, das muss Aserbaidschan, das muss